եւ Որդու եւ Որդու Սրբո ամեն եւ Հովանի եղև իվերանոցան և ձա եղև ամպույն և ասել, դա է որդիմ սիրելի, ընդ որ հաճեցա տվալը։ Եվ ասում է երկնքի վրա ամպ երևաց և Հովանի եղավ այդ ամպը նրանց և երկնքից մի ձայն եկավ և ասեց, դա է որդին, որին ես հավանեցի նրանց։ Սիրելիներս, այսօր մենք միասին տոնակատարում ենք տաղավար տոներից հաջորդը, որն է գիտեմ որ պայծառակերպություն, հերձականություն, երրորդ տաղավար տոն։ Սա նշանակում է, որ այլևս տարին մենք միասին տոնախմբելով պայծառակերպության տոնը Պետք է կարողանանք մեր կյանքից ներս կարևորել մի քանի արժե համակարգ։ Որովհետև պայծառակերպության տոնը լույսի տոն է։ Մենք, որ ապրում ենք այս աշխարհում, ինչն ենք ավելի շատ սիրում, լույսը թե խավարը։ Իհարկե մենք լույսը շատ ենք սիրում։ Որովհետև երբ որ մենք քայլեր ենք գցում, մենք չենք ուզում, որ մեր ոտքը քարին դիպչի, որովհետև մենք լույսով տեսնում ենք այդ քարը և կարողանում ենք շրջանցել։ Իսկ խավարի ժամանակ մենք խարխափենք ուղղակի և այդ խավարի մեջ մեր ոտքը խփենք քար։ Բայց մենք ուրիշ հարց ունենք նաև մեզ բոլորիս ինձանից սկսել։ Այդ պարագային, եթե մեր մարմնական կյանքի մեջ մենք միշտ նախընտրում ենք լույսը խավարից, ինչի համար ենք մեր հոգևոր կյանքի մեջ խավարը նախընտրում լույսը։ Ինչի ենք միշտ փորձում խավարի մեջ ապրել մեղքի խավարի մեջ։ Եթե մենք մտածում ենք մեր ոտքի, մեր ձեռքի, մեր գլխի մասին, որ հանկարծ հարված չուտի խավարի մեջ և լույս ենք միացնում, որ մեր ընթացքը լուսավորում։ Դա ինչի մեր հոգևոր կյանքի մեջ մենք չենք փորձում Քրիստոսի այդ լույսը միացնել, Քրիստոսով լուսավորվել և մեղքերից ազատվել։ Գալիս ենք միասին, տոնախմբում ենք տաղավար տոներից հաջորդը, երրորդը։ Տոնախմբել ենք Սուրբ Ծնունդը, տոնախմբել ենք Սուրբ Բարությունը։ Այսօր տոնախմբում ենք պայծառակերպությունը։ Հավաքվել ենք միասին տաճարում, մեր աղոթքն ենք անում և հետո տաճարից թողնում գնում։ Բա հետո որն է հետո մեր քայլերը։ Այսքանով պայծառակերպության տոնը մեր հոգևոր կյանքը սահմանափակվում է։ Երբ որ բանականներից մեկին երիտասարդ բանականը մոտենում է ասում է, ով հայր, այսօր զատիկ է, ինչպես պիտի տոնենք այս տոնը զատկական։ Այս բանականը դուրս է գալիս իր խցից և 3 օր կանգնում է աղոթքի, առանշարժ։ Եվ երբ որ նորից վերադառնում էին խուց այդ երիտասարդի մոտ, ասում է ես տոնախմբեցի հարության տոնը, ես տոնախմբեցի զատիկը։ Ասում է ինչպես, ով հայրի, ասում է ես Քրիստոսի հետ եղա 3 օր։ Այսա է տոնախմբել տոնը, այսա է ապրել ծննդյան, հարության, պայծառակերպության, վերափոխման, խաչվերացի և մեր բնացյալ տոների ամբողջ խորհուրդ։ Եվ ոչ թե միասին գալ այստեղ տոնախմբել և դրանով սահմանել։ Ամեն անգամ գալ պատարագի, ժամերության և դրանով սահմանափակվել։ Զգալ Քրիստոսին մեր կյանքից ներս, բայց երբ որ դուրս գալ տաճարից, այլևս մոռանալ Քրիստոսին և գնալ տարբեր
կարող եք թվարկել անսահման եւ մենք երբ որ լսում ենք հարության խորհուրդը, ուրախանում ենք թե ոչ։ Հիմա կասեք մեր այսօր չհասրել եք պատասխանել թե հարության խորհրդով ուրախանում ենք այո թե ոչ։ Իսկ ուրախանալ պետք է թե ոչ։ Երբ որ եղավ հարությունը մենք ուր դիմում։ Երբ որ հարություն առան բոլորս Քրիստոսի դատաստանի առջև կանգնեցին, ուր դիմում։ Այսինքն մենք մեր արարքները փնտրենք միշտ։ Մեր ամեն մի քայլ կարողանանք Քրիստոսի հետ միասին։ Նաև պայծառագործության տոնին երկու կարևորագույն հին կտակարանյան մարդիկ՝ Մովսես և Եղիա։ Մովսեսը որ ննջել է, Եղիան որ հափշտակվել է։ Այսինքն մեկը ողջն է, մեկը ննջացն է։ Երկուսը եկան Քրիստոսի մոտ։ Քրիստոսին անվինելու և իր առաքյալներին և մեզ բոլորիս ցույց տալու, որ Քրիստոս է Տերը և ողջերի և ննջացն։ Եվ իր առաքյալները, երբ որ այս ամենը տեսան, Պետրոսին ինչ ասեց։ Ասեց արի, այլևս այս թափոր լեռան վրա մնանք, 3 հատ տաղավար պատրաստենք և այստեղ մնանք։ Մենք բոլորս մեր կյանքից ներս ունենում ենք թափորի լույսը։ Ես վստահ եմ։ Մենք բոլորս մեր կյանքի ընթացքում ունենում ենք այդ երջանկությունը ճանաչելու, գրկելու Քրիստոսին և Քրիստոսի լույսով լուսավորելու։ Կարող է շատ կարճ է տևում, շատ երկար է տևում, բայց մենք բոլորս այդ երջանկությունը ունեցել ենք և ունենում ենք։ Ես դրանով վստահ եմ։ Երբ որ քայլում ես և ներս եք ամբողջությամբ, ուրախությամբ, ցնծությամբ է ներսում, երբ որ դու ակամայից սկսում ես ժպտալ հոգուտ ներսի ուրախությունից, երբ որ դեմքիդ ժպիտ է գալիս, այս է Քրիստոսի ներկայությունը։ Այս է թափոր լեռան լույսը, որ մեր ներսում ճարվում։ Բայց ես չեմ ուզենա, որ մենք վարվենք Պողոսի նման, որովհետև այդ թափոր լեռան լույսը, որ մենք էլ ունենում ենք, շատ ժամանակավոր։ Չփորձենք այդ լույսը պարփակել միայն մեր ներսում, ինչպես Պետրոսը ասեց, չէ՞, 3 տաղավար կառուցենք և մնանք թափոր լեռան և այլևս չիջնենք, բայց Քրիստոս ինչ արեց։ Իջավ հիվանդների մոտ, իջավ դիվահարվածի մոտ, իջավ այդ լույսը սփռելու։ Նույնպես նաև մենք, երբ որ ունենանք այդ թափորական լույսը և ունենում ենք, պարբերաբար մենք բոլորս այդ թափոր լեռան լույսը ունենում։ Շատ կարևոր է, որ այդ լույսով միայն մենք չներպարփակվենք, այդ լույսով դուրս գանք ժողովրդի։ Այդ լույսը սփռենք ժողովրդի մեջ։ Քրիստոսի սերը, Քրիստոսի լույսը սփռենք մարդկանց մեջ։ Մեր բարկով մենք մեկը մյուսին օգնելու կարողություն։ Այդ ժամանակ է, որ իրապես Քրիստոսի թափորի լույսը մշտապես մեր կյանքից ներս վարվում։ Բայց երբ որ փորձենք ներպարփակվել, ինքներս պահելով փորձենք այդ լույսը միայն պահել մեզ համար այդպես չի։ Որտեղ Քրիստոս ինչ է ասում։ Ասում է, ով չսիրի իր ընկերոջը իր անձի պես, ինձ արժանի չի։ Որովհետև ամենամեծ սերը դա է, երբ որ դու կարողանում ես այդ լույսը ստանալ և այդ լույսը սփռել։ Պայծառագործության տոնը խոնավության արժեհամակարգ է։ Նայեք երկնքից
որդի Աստծուն իջավ, քարոզեց, հրաշքներ գործեց, խաչը բարձրացավ, այդարյունը տվեց մեզ համար։ Սա ամենամեծ խոնարհության դրսևորում։ Եվ Թավոր լեռան վրա ինքը ցույց տվեց իր աստվածությունը, կրկնապատկելով այդ խոնարհությունը, որովհետև ինքը Աստծո որդին ծառայի կերպարանք էր առել մեզ։ Այդ նույն խոնարհությունը ունենանք նաև մենք, առանց խոնարհության փրկություն չկա։ Դեր ասում է, եթե դու կխոնարհվես, ես կբարձրանամ, եթե դու կբարձրանաս, ես կխոնարհեցնեմ եւ որևէ մեկը քեզ չի կարող բարձրացնել։ Առանց խոնարհության փրկություն չկա։ Մենք պետք է կարողանանք խոնարհվել Տիրոջ առջև։ Մենք պետք է կարողանանք ծառայել եւ օգնական լինել մեկս մյուսին։ Եթե ուզում ենք իրապես լսել Քրիստոսի խոսքը, որ ասում է, եկեք իմ հոր օրհնյալներ, ժառանգեք ձեզ համար պատրաստված երկնքի արգելություն։ Բնականաբար սա այսօր ես որ այս ամենը ասեցի, ոչ թե ուզեցի տոնի ուրախություն իջեցնել, բայց ես ուզեցի, որ մենք իրապես, երբ որ եկավ ժամանակը եւ այդ ժամանակի մասին որևէ մեկս չի գիտել։ Երբ որ իրապես եկավ ժամանակը մենք պատրաստ լինենք Քրիստոսին։ Մենք ջանք գործադրած ենք Քրիստոսին դիմավորելու եւ միայն չսահմանափակենք պատարագով եւ ժամերգությամբ, այլ փորձենք մեր քրիստոնեական կրոնը մեզ համար դարձնել կենցաղավարություն։ Քրիստոսի թափորի լույսը դարձնել մեր կյանքի իմաստ ու նպատակ, որպեսզի կարողանանք Քրիստոսի թափորական լույսով ցրել մեր մեղքերի խավարը։ Ապրենք Քրիստոսին։ Սիրելիներս, սիրենք Քրիստոսին։ Քրիստոսի սիրուց, Քրիստոսի ներկայությունից, Քրիստոսի լույսի ներկայությունից մեր կյանքից ներս առավել մեծ այս աշխարհում եւ հանդերձյալում որևէ մի բան չի կա։ Շատերս ձգտում ենք հարստության, շատերս ձգտում ենք չէ ճամփորդելու լույսի մեջ, բայց ինչքան մենք փորձենք փնտրել հարստություն, ինչքան մենք փորձենք ճամփորդել, ոնց այս աշխարհի հարստությանը կտիրանանք, որ այս ոչ էլ մեր կյանքը կերիքի այս աշխարհի ծեսարժան վայրերը տեսնենք։ Բայց երբ որ Քրիստոսին մեր ներսում ունենանք, մենք արդեն ամենահարուստը վստահ ենք։ Մենք արդեն աշխարհը, ամեն աշխարհ տեսել ենք եւ վայելել։ Սա ես ձեզ ասում եմ վստահ։ Դրա համար ինձանից սկսյալ փորձենք թոթափել մեր մեղքերի խավարը, լուսավորվենք Քրիստոսի թափորի լույսով, Քրիստոսին ամուր գրկենք մեր գրկում եւ քայլենք մեր կյանքի ճանապարհը, որ Աստված նախատեսել է մեզ, որպեսզի վերջում լսենք Քրիստոսի խոսքը, որ ասում է. եկեք իմ հոր օրհնյալներ, ժառանգեք ձեզ համար պատրաստված երկնքի արգելություն։ Այսօր մենք միասին ժառանգելու ճաշակելու ենք Քրիստոսի մարմինն ու արյունը, որ երկնքի է։ Այսօր մենք միասին պատարագի ժամանակ երկրից դեպի երկինք վերացանք։ Եվ տա Աստված, որ մենք այդ ամենը կարողանանք գնահատել, պահել եւ պահել։ Հիմա միասին մեր աղոթքը կբարձրացնենք առ Աստված, հայցելով Հայր Աստծուց, որ հանուն սիրով իր մեծ սիրո դեմ իր արարածները իր որդուն երկնքից իջացրեց, իր որդուն խաչը բարձրացրեց,
եւ իր որդու արյան փրկեց մեզ ամենքից, ով հայր երկնավոր։ Թող քո սիրո լույսը պարփակի, պարուրի մեզ ամենքից, մեր մտքերը մաքրելով խավարից, մեր հոգին մաքրելով մեղքից, մեր սիրտը մաքրելով խավարային խորհուրդներից, եւ մենք պայծառակերպության լույսով մաքրված, լուսավորված, մշտապես կարողանանք փառավորել քեզ, ով հայր, երկնավոր թագավոր, քո որդու Հիսուս Քրիստոս եւ քո Սուրբ Հոգու հետ միասին, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Եվ